Սեպտեմբերի 29-ին Եզդիների կյանքում նշանակալից ու պատմական օր է։ Այսուհետ Հայաստանում Եզդի համայնքը կունենա իր նոր սրբավայրը։ Տաճարը կկառուցվի Արմավիրի մարզի Ակնալիջ համայնքում Եզդի բարերար Միրզա Սլոյանի ջանքերով։ Զուրչեն երիտասարդ սերնդի իր ակումբները վերադարձնելու մեր ջանքերը։ Հարդ նորանկախ մեր հայրենիք Հայաստանի Հանրապետությանը, թող միշտ կեցց է հայ եւ եզդի ժողովրդի եղբայրությունը։ Այսօր Եզդիների ազգային դիմագիծը պահպանելու համար սրանք շատ կարևոր նշանակություն ունեն։ Ոչ միայն հոգևոր սրբավայրերը, մշակութային կենտրոնները, նաեւ մեր մշակութային կոթողները, որոնք կառուցվում են հենց մեր Եզդի ազգի բարերար Միրզա Սլոյանի ջանքերով։ Տաճարի հիմնարկեքի արարողությանը մասնակցելու համար Հայաստանը այն ժամանակ աշխարի տարբեր անկյուններում բնակվող եզդիներ, այդ թվում բարձրաստիճան այրեր եւ քաղաքացիներ։ Նոր տաճարի շինարարական աշխատանքները նախատեսվում է ավարտին հասցնել մինչեւ 2017 թվականը։ Այն կառուցվելու է ճարտարապետ Արտակ Ղուլյանի նախագծով։ Հայաստանի երիտասարդ եզդիների ասոցիացիայի նախագահ Սայիդ Ավդալյանը արժևորում է Հայաստանում կառուցվող այս սրբավայրը, քանի որ այն եզդի ժողովրդի համար ծառայելու է որպես նոր մշակութային կենտրոն։ Մենք այստեղ ենք հաճախում եւ կարողանում ենք այստեղ մեր այն ամեն ինչը, ինչ որ անհրաժեշտ է ազգային դիմագիծը պահպանելու համար, իրականացնել հենց Հայաստանի Հանրապետությունում։ Կարելի է ասել, ու ոչ թե առանշապազանցությունների, որ Հայաստանի Հանրապետությունը դա աշխարհի միակ երկինն է, որտեղ եզդիները իրենց անվտանգ եւ ապահով են զգում։